حمو حمو صحيح كغام يتمي تشيفان كام لساس لينس تيس ايسا شخارم تشكا نيو نوينه كغام انش ليني كغام اور لينه كغام يتي ميچيف انكام يس قراتسات لينم يتي ميچيف انكام لويسد مارات ليني ورچين هيسد كامين اراتس تارات ليني ارانس لويسي كغام يس ايس انكام كغام منيتيام ميچ لاتسو يركيت ورا يتي ميچيف انكام كو هاواتي هاندب دو مخ كارات لينيس Եվ համառած լինես, որ աշխարհում չկա, եթե միջև անգամ հողս մաղած լինի, եթե միջև անգամ մտքով թաղած լինես, եթե միջև անգամ ինձ վտարած լինես, վերհուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույն է, կգամ, ինչ է լինի, կգամ, եւ կճչաս. Հանկարծ տարօրինակ ցավից կգամ գլուխ գլխի ու ձեռք ձեռքի կտանք լաց կլինենք մեռած մեղքի վրա Եթե միջև անգամ հազար սարի հետև հազար կապով կապված խաչով խաչված լինեմ տքնած տանջված լինեմ Եվ նույն է կգամ Ինչ է լինի կգամ, չկանչես էլ կգամ, եւ կբերեմ ես քեզ ուրախություն ու մի մեծ սանակնկալ դարձի սիրողության։ Քո տան ու քո հոգու տարողություն, երազներիդ, կյանքիդ տևողություն։ Կգամ եւ կդառնամ գտած բախտի ժպիտ, եւ հավատի ժպիտ։ Տարապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքի վրա։ Եթե միջև անգամ մեջքս ծալված լինի, եթե միջև անգամ ոտքս վառված լինի, եւ ճակատիս հազար հողմի հարված լինի, միևնույն է, կգամ, ուր էլ լինեմ, կգամ։ Գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ ու թափ կտամ հարդագողի փոշին շեմքի վրա։